Բարև ձեզ։ Եկեք խոսանք ուրեմն օգտագործողի փող ազդեցության մասին։ Այսինքն ինչպես կարող ենք նենց անենք, որ օգտագործողը այս մեր canvas-ի, այն ով որ նայում է մեր canvas-ը, մեր կայքը, կարողանա canvas-ի հետ ինչ որ ռեակցիա տա, ինչ որ ազդեցություն գործակցի, օքեյ։ Եկեք ամենապարզը նենց անենք, որ ստեղծենք մի հատ տուփ, որը կնկարվի էկրանի վրա, ու նենց անենք, որ ուրեմն օգտագործողը կարողանա այդ տուփը շարժի ներքև, աջ, ձախ եւ այլն եւ այլն, օքեյ։ Ինչպես դա կարելի անել։ Նու սկսում եմ այս կոդով, այս հույսով ես կանա պարզա, ստեղ canvas-ն ենք ստեղծում, ստեղ ստանում ենք canvas-ը, ստանում ենք իր context-ը, այն object-ը, որի վրա կան բոլոր ֆունկցիաները, կան մի հատ object data, որը դեռ չեմ լրացրել, update եւ draw ֆունկցիաները, update-ը, եթե հիշում եք, ուրեմն թարմացնում է կամ փոխում է մեր data-ն, մեր ինֆորմացիան, draw-ն այդ ինֆորմացիան ոնց որ նկարում է canvas-ի վրա։ Եվ այդ ամենը ուրեմն loop-ի մեջ է, այսինքն այդ ամենը երբ որ արվում է canvas-ով, հետո ուրեմն browser-ը այդ ամեն ինչը նկարում է էկրանի վրա։ Եվ այտենց ոնց որ անընդհատ։ Okay, հիմա եկեք ուրեմն ստեղծենք այն տուփը, որի մասին մենք խոսում ենք, x-ը թող լինի, ասենք թե 10-ի վրա, y-ը թող լինի 10-ի վրա, width թող լինի 50, height էլի 50, գույնը կարևոր չի, սպայն։ Ստեղ եկեք fill rect data.x, data.y, data.width եւ data.height։ Եկեք սենց անենք, որ կոդը ավելի հեշտ կարդացվի։ Հիշեք, որ միշտ animation-ի մեջ, երբ որ մենք անընդհատ ոնց որ նկարում ենք canvas-ի վրա, նախորդ նկարածը պետք է ջնջել։ Նենց որ այստեղ անում ենք context, հետո անում ենք context.clear rect եւ ամբողջ canvas-ը, չէ՞, նենց որ 0-ից 0-ից սկսած միջև canvas.width եւ canvas.height։ Так, եկեք ես նկարենք։ Okay, տուփը նկարեցինք։ Լավ։ Հիմա ինչպես կարելի է նենց անել, որ մենք ուրեմն կոճակներով, վերև ներքև կոճակներով կարողանանք ուրեմն այս տուփը շարժել։ Ուրեմն մեզ պետք է նախ եւ առաջ ավելացնել event listener, հա, այսպես ասած, նենց որ անում ենք ուրեմն document.attach connect add event listener, որը ինչ event-ն է, եկեք key down։ Եթե կոճակը ուրեմն մենք սեղմենք function այդ ժամանակ ինչ ենք անում, դե եկեք ուրեմն data.x-ը ուղղակի ամեն անգամ մենք կոճակ, որևէ կոճակ սեղմենք, շարժենք աճ 10-ով plus հավասարա 10, ասենք թե եկեք ուղղակի ստուգենք աշխատի, ոչ, չի աշխատի, հա, այս է, աշխատեց, տեսնում եք, չէ՞, ցանկացած կոճակ որ սխմում եմ, ցանկացած, ինքը ոնց որ անում է մի քիչ-քիչ աճ, ու 10-ով։ Իհարկե ավելի հարդ կլիներ, եթե անեինք 1-ով, բայց այդ ժամանակ պատկերացրեք, եթե ես ուզենամ ուրեմն իրեն շարժեմ դեպի աճ 10 պիքսել, ես պետք է անընդհատ ցած սխմեմ, հիմա անընդհատ ցած սխմում եմ, որպեսզի ինքը շարժվի։ Կհոգնեմ տենց։ Առաջարկում եմ երկրորդ տարբերակ։ Երբ որ ուրեմն կոճակը սխմած լինի, ինքը սկսի շարժել, հենց կոճակը թողեմ, ինքը ստոպ տա։ Ինչպես կարելի է դա անել։ Ուրեմն կարելի է ուրեմն data-ին ավելացնել x delta, որ թող սկսի 0-ով։ Եվ ստեղ update-ի ժամանակ սենց անենք data.x-ը թող plus հավասար լինի data.x delta։ Հիմա x delta-ն 0-ի աճ, հա՞։ Նենց որ update-ի ժամանակ անընդհատ կլինի 0 գումարած եղած x-ը, նենց որ x-ը չի փոխվի։ Բայց այն պահից, երբ որ մենք կոճակը սեղմենք, եկեք data.x delta-ն դարձնենք 1։ Okay, հիմա հենց կոճակ սեղմեմ, ինքը սկսի շարժվել։ Նայեք ստեղ։ Պատրաստ։ Ուրեմն մի բան, որ պետք է անպայման մի հատ click անեք ստեղ, նոր կոճակը սեղմեք, okay։ Որտեվ եթե կոճակը ուղակի սկսեք սեղմել, ինքը browser-ը կկարծի, որ ստեղ նկատի ունեք կոճակը, ոչ թե ստեղ։ Okay, ստեղ եթե կոճակ սեղմեմ, ստեղ աշխատում։ Որպեսզի ստեղ աշխատի, պետք է ստեղ click անեմ մի հատ, այ հիմա կոճակը սեղմեցի ու ինքը թռավ։ Տեսնում եք, ինքը ոնց է շարժվում։ Հիմա լավ կլինի, որ այն պայից, երբ որ ես թողեմ կոճակը, ինքը stop տա։ Ինչպես կարելի է դա անել։ Դե ընդհանրապես կարելի է էլի event listener-ը ավելացնել document.add event
listener, listener, որը ուրեմն key up, երբ որ կոճակը բարձրանա վերև, tak function, ուրեմն ժամանակ եկեք վերադարձնենք x delta-ն 0-ի, data.x delta թող լինի 0, okay? Հիմա ուրեմն կտեսնեք, որ ուրեմն ես հիմա աչ եմ տանում, պահում եմ, աչ եմ տանում, պահում եմ, աչ եմ տանում, պահում եմ, okay? Okay, շատ լավ, իսկ ինչպես կարող ենք, ոնց որ տարբեր ենք, սա ցանկացած կոճակ, եթե ես սխմեմ, ինքը կսկսի շարժվել, եւ եթե այդ կոճակը թողեմ, ստոպ կտա, բայց եկեք տարբեր ենք աջ կոճակը ձախ կոճակից, okay, ինչպես կարող ենք դա անենք, դե պարզվում է ստեղ մենք ստանում ենք մի հատ object, event object, որի վրա կա լիքը ինֆորմացիա, եկեք ուսումնասիրենք այդ ինֆորմացիան, ոնց որ եկեք ստեղ դնենք debugger, կներեք, աշխատացնենք, հիմա կոճակը հենց սխմեմ, ահա, մտանք debugger-ի մեջ, ես debugger-ի տեքստը մի քիչ մեծացնեմ ձեզ համար, քիչ բարձրացնեմ, okay, այս event-ն է, event object-ն է, չէ, ինքը ունի լիքը ինֆորմացիա, որից մեկը, ինչպես տեսնում եք, code, այս տեքստն է, error write, okay, այսինքն հղում դեպի աջ, error write, այսինքն եթե, ստեղ կարող ենք ամենք, փաստորեն, եթե, if, event.code նույնն է ինչպես որ arrow right, ապա այդ ժամանակ եկեք x delta-ն դարձնենք 1, իսկ եթե ձախ լիներ ինչ կանենք, դա այդ ժամանակ կարող ենք դարձնենք -1, որպեսզի անընդհատ x-ը քչանա 1-ով ու գնա հակառակ կողմը, նենց որ else if event.code հավասար է arrow left, ապա այդ ժամանակ եկեք դարձնենք data.x delta-ն -1, աշխատացնենք, հիմա ուրեմն ստա եթե աջ գնամ, աջ է գնում, ձախ եմ սխում, ձախ է գնում, տեսնում եք, հիմա կարող եմ իրան ղեկավարեմ դեպի աջ կամ դեպի ձախ, եթե ուզում եմ ավելի արագ շարժվի, արագությունը ավելի արագ դնի, լինի, ես կարող եմ ոչ թե 1 դարձնեմ, այլ ասենք թե 5 կամ -5, հիմա որ աշխատացնեմ, ահա, հիմա շատ ավելի արագ է շարժվում, ինչպես տեսնում եք, եւ նման մի բան arrow up arrow down-ով, մենք նաեւ կարող ենք ղեկավարենք վերև ներքև, այսինքն ինչ է ստացվում, որ մենք ունենք մի հատ տուփ, որին կարող ենք ղեկավարենք կոճակներով, հա, վերև ներքև, աջ ձախ եւ այլն, որպեսզի ինքը շարժվի դաշտով, հետաքրքիր է, նաեւ կարող ենք ստանանք event-ներ, երբ որ ուրիշ կոճակներ են սխմվում, որպեսզի օրինակ ինքը կրակի, այսինքն ինչ է ստացվում, որ մենք ունենք մի հատ հերոս, որը շարժվում է, այս concept-ը տուփ նկարենք, կարող ենք տանկ նկարենք, օրինակ, որին շարժում ենք մենք, եւ օրինակ ուրիշ կոճակ սխմելով է տանկը սկսի կրակել, եւ այլն, եւ այլն, եւ այլն, դուք մոտավորապես պատկերացնում եք ինչ կարելի է այս կոդով անել, բայց ուզում եմ, որ խնդրում եմ ուսումնասիրեք այս քանը, տեսեք ինչ տիպի event-ներ կան, ոնց կարելի է իրենց հետ մի քիչ խաղալ, տարբեր օբյեկտներ շարժել, տարբեր օբյեկտներ animate անել, որ գնան գան եւ այլն, եւ ապագա վիդեոներում կանենք ավելի նենց հետաքրքիր բաներ, այդքան է, այս պահին շատ շնորհակալություն, շուտով կհանդիպենք։